մի նախկին պետ Օնիկ Գասպարյանի 2020 թվականի նոեմբերի 17-ին արած հայտարարությունից Նոեմբերի 17-ին այն ժամանակ դեռ գլխավոր շտաբ պետ Օնիկ Գասպարյանը հայտարարել է որ պատերազմի չորրորդ օրը անվտանգության խորթի նիստի ժամանակ ներկայացել է մեր կորուստները եւ ստեղծված իրադրությամբ վերաբերյալ զինված ուժերի գնատականը նշելով մեջբերում եմ, որ 2-3 օրվա ընթացքում անհրաժեշտ է միջոցներ ձեռնարկել պատերազմը կանգնեցնելու համար։ Ուզում եմ այս ամբյոնից պատասխանատու Արսել, պատասխանատու եւ պաշտոնապես արձանագրել, որ Օնիկ Գասպարյանի նոյեմբերի 17-ի հայտարարության այդ կետը իրականության հետ որևէ աղերս եւ արմչություն չունի քի ասել գլխավոր штаբպետը նման բան դարձանագրված է աշտոնապես այդ թվում զայնագրությամբ արձանագրված ընթակարակը ասել է հոսքը սեպտեմբերի 30-ի անվտանգության խորհրդի նիստի մասին է ընթակարակը ասել է որ հակառակորդը ոչ մի առաջ խաղացում չունեցել Բանակը զինված ուժերը կատարում է իր արչեվ դրված խնդիրը եւ մինչեւ վերջ կկատարի։ Անդգծում եմ գլխավոր շտաբի պետը անվտանգության խորթին հայտարարել է, որ բանակը կատարում է իր արչեվ դրված խնդիրը եւ մինչեւ վերջ կկատարի։ Անդորրում ուզում եմ անդգծել, որ գլխավոր շտաբի պետը սեպտեմբերի 30-ին չերել կարող նման հայտարություն անել։ Մի པարսպատճարո Որովհետև 2020 թվականի օգոստոսի 21-ին անվտանգության խորհրդի նիստում ունեցած ելույթում զեկույցում Խնդրում եմ ուշադրություն դարձրեք ամսաթվին։ 2020 թվականի օգոստոսի 21-ին հավաստիացրել է Արցախյան ուղղությամբ մենք կարող ենք ռկա ուժերով ու միջոցներով ոչ միայն ներողություն ու ժերով միջոցներով ոչ միայն հետ սկզբունքով հետ մղել, ծախողել, հակառակորդի հարցակումը եւ ջախջախել ճաղ նրա խմբավորումներ։ Էլեմասսո գլխավոր штаբը 2020 թվականի օգոստոսի 21-ին անվտանգության խորհրդի նիստում անվտանգության խորհրդին զեկուցել է Արցախյան ուղությամբ հայաստանի զինված ուժերը կարող են առկա ուժերով եւ միջոցներով ոչ մի քայլ հետ սկզբունքով հետ մղել, ցախողել հակառակորդի հարցակումը եւ ջախջախել ճաղ նրա խម្պավորումները։ Սա հայաստանի զինված ուժերի գլխավոր штаبي պետք է գնահատական նեղել 2020 թվականի օգոստոսի 21-ին եւ 2020 թվականի սեպտեմբերի 30-ին։ Հենց ամենը սակայն չի նշանակում, թե Հայաստանի քաղաքական ռեկավարությունը միջոցներ չի ձեռնարկել րոպե առաջ հրդադատար հաստատելու ուղությամբ։ Ես ուզում եմ ձեր բոլորին հիշեցնել, որ մենք ամենաբարձր մակարդակով 3 անգամ ունեցել ենք հրդադատարի վերաբերյալ պաշտոնական հայտարարություններ եւ պայմանավորված